կյանքում փնտրում ա մի աղջիկ, բլոնդ թե սևուկ, կարևորը օջախի աղջիկ, լոս ես թե նալչիկ, ռուս ես թե տաջիկ, բոլորը ման են գալիս օջախի աղջիկ, նա կարա լինի արնախում ինչպես չղջիկ, բայց կարևորը լինի օջախի աղջիկ, խաչիկը, վաչիկը, քաջիկը ինքյաց ման կգան, միայն թե հասնեն օջախի աղջկան։ Օջախի, օջախի աղջիկ, սիրունիկ աղջիկ, օջախի աղջիկ։ Սիրուն աղջիկը դուն եկուր հոս, քեզ կտանեմ ես Եգիպտոս, որ տաս գոնե ինձ մի պաչիկ, խորոտիկ օջախի աղջիկ։ Սիրուն աղջիկը դուն եկուր հոս, քեզ կտանեմ ես Եգիպտոս, որ տաս գոնե ինձ մի պաչիկ, խորոտիկ օջախի աղջիկ։ Սուսեք, լավ սկսվավ։ Կագասիս հետ ծանոթացաք։ Ինչ կագաս։ Ստեղ տղա կա։ Կագասս ինքն է։ Կագասիկ ջան, ծանոթացի, մեր նոր բնակիչներն են։ Շատ հաճելի ա, Կագաս ջան։ Մաքրությունից իշխեք։ Մենք շատ լավ, ամեն օր մեզ հետևում ու խնամում ենք։ Չտա։ Ցսայլուկ խոսքը տարածքի մաքրության մասին է։ Այսօրվանից անգաժներից ձեր ճաշակով օղեր եք։ Ստեղ մաքրելը ձերն է, կեղտոտելը իմս է, լվացք անելը ձերն է, շոր հագնելը իմս է, ջուր բերելը ձերն է, խմելը իմս է։ Հեռախոսս լիցքավորելը ձերն է, խոսելը իմս է։ Վայ, ստեղ հեռախոս կա։ Բա տես ծո, կարող է գիտես 76 թիվն է։ Իհարկե կա, պրոստը Բերդում մի հատ հեռախոս է, էն էլ երեկվանից իմս է։ Վայ, բա կտա՞ք մի հատ զանգենք։ Սուսայլուկ, խո ամեն պատահածի հեռախոս չեմ տա։ Այդ հեռախոսը դի заслужить անեք։ Այսինքն заслужить անենք։ Ամեն մեկդ общակի համար դի մե полезный բանը մենեք, որ ստեղ ապրիք։ Չէ, Կագաս ջան։ Դե давай, պոլիպեդն այնտեղ է, վերցրեք ու սկսեք ստեղ մաքրտելը։ Իսկ կներեք, մի բան հարցնեմ, էս ձեր Կագասիկը общակին ինչո՞վ ա օգուտ տալի, որ սենց խախանդ լռված ա։ Է, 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 Կագասը սիրա համար հանգիստ լող կու տա, ինձ հարցեր չի տա ու չի ներվայնացնե, ի տարբերություն քեզի։ Դե давай, պոլիպեդը վերցու սկսեք։ Պոլիպեդը ի՞նչ ա։ Պոլիպեդը քեզի պես սիրուն փեդ է, ուղղակի գլխին շոր է փաթթած։ Դե давай, սկսեք մաքրությունը։ Ռուդոլֆ ապեր, հələ էս հյութից խմի։ Ահա։ Ահա։ Խմի ու դուխով պատմի։ Էն Շելերյանի տղուց ի՞նչ կա, եկել է արդեն։ Հա, էստեղ ա արդեն։ Ասեմ ավելին, որ մի քիչ ուշադիր և ուժեղ շնչեք, օծանելիքի բույրը կզգաք։ Արա, բայց դուխով չկա։ Հələ սպասի մի հատ է շնչեմ։ Հա, էլի, նոր զգացի։ Մեր աղջիկները օրվա տարբեր ժամերին կլինեն Թոմասի կողքին, մինչև մրցույթը արդեն ծանոթ կլինեն մեր աղջիկներին։ Հա, դե ուրեմն զբաղվի։ Դու այդ գործից լավ ես։ Բայց զգուշացնում եմ, արա, ինձ չեք անհանգստացնում, եղավ, ես ժամու եմ։ Յո, ո՞վ ա, Մինասյան ջան։ Ռուդիկ, անես մի հատ տիպ եմ տեսել։ Սաղ գշեր իրա պատճառով չեմ քնել։ Արա մի հատ անես եղնիկ, հա, Ռուդի, լուրջ եմ ասում, որ տենաս, չէ՞։ Չոտկի Լուիզա Ներսիսյանն ա։ Ա, չեմ զարմանա, որովհետև էս հյուրանոցում մենակ թույն տպեր են հանգստանում։ Թույն տպեր ու մայրիկը։ Դե գնա, գնա, տես, ոնց ես իմ գերու գազաններին ուտի-մուտի սարքում, գնա։ Հա, Կալբաց ջան։ Ապեր, էս փաստորեն Շելարայանի տղեն ձեր կոմերն ա եկել ու ուզում ա ամուսնանա։ Վայ, քարա, բա դուք ոնց իմացաք դրա մասին, պարոն Կալբաց, թե պարոն Զաքարյան։ Ես մենակ իմ մեռնելու օրը չգիտեմ, դու էն ասա, Սուզիս տեղյակ ա էդ տղու ու իրա պլանների մասին։ Բա եղավ, իհարկե չգիտի ու չի էլ իմանալու։ Դե նենց կանես իմանա, մի բան էլ ավել, նենց կանեք Շելլարյանի տղեն, աղջիկաս ընտրի իրան կողակից։ Հաստատ։ Հա, արա։ Լավ, կանենք անենց, ոնց որ ուզում եք, եղավ։ Ավագյան, լսի արա, ուրեմն կալբասն է զանգը։ Աբրես։ Պարմանուհիներս, իրականում ես Թոմասին բացարձակ չհավանեցի։ Այդ աստիճան բարձրամրուտ և ինքնավստահ տղաները ինձ տհաճ են։ Ռուդոլֆ ջան, եկել եմ ասեմ, որ Թոմասը այդ ինչ լավն է, այդ ինչ մրուտն է։ Հնարավոր է այնպես անենք, որ նա ինձ ընտրի։ Բայց օրինակ ինչի ես ուզում քեզ ընտրի։ Թոմասը բարետես արտաքնով տղամարդ է, խելացի, ճաշակով, ինչպես որ ես եմ սիրում։ Ես կարծում եմ, որ ես էլ նրա ճաշակով եմ։ Հրաչուհի ջան, մեզ մոտ միշտ ամեն ինչ արդար ա եղել։ Ինձ համար տարբերություն չկա ձեզանից ում կընտրի։ Եթե տարբերություն չկա, ուրեմն այնպես անենք, որ նա ընտրի ինձ, որովհետև ես այն երկու գավառականների նման չեմ։ Բացի այդ, ես տիրապետում եմ երկու օտար լեզվի, մեկը պարսկերենի, մյուսը քրդերենի։ Եվ դրանից բացի ասեմ, որ ես տիրապետում եմ ժամանակակից կողոպուտի և կարող եմ բանկային քարտի ետևի երեք թվանշանով գուշակել, թե որ բանկի քարտն է այդ։ Լավ, Լևոնովնա ջան, ես քո առավելությունները կգրանցեմ ինձ մոտ, էնպես կանեմ քեզ կընտրի։ Ռուդոլֆ ջան, Ահա։ այս խոսակցությունը մնա մեր մեջ, լավ։ Ոչ մի խնդիր։ Ազիզ, ես համաձայն եմ Լևոնովնայի ասածների հետ։ Աղջիկ ինձ է դուր չեկավ։ Հա, ասենք փողը տեղն ա, տեսքը տեղն ա, բայց դրա սպիտակ մազերը։ Աղջի, էդի աչքից նարկոման ա։ Դրանք ուրիշ բաներ են շնչում։ Աղջի, էդի հաստատ նարկոման ա։ Ազիզ, բայց էդ Թոմասը էդ ինչ կյանք ա։ Բա մեռածի սպիտակ պրեչոսկեն, լրիվ ոնց որ հայրիկ լինի։ Դե ոնց որ ասած, հայրիկը ու մայրիկը իրար հաստատ կսազեն։ Հասկացար էլի։ Լսի էլը, ջան, աղջիկների ականջից հեռու, բայց կարող ա նենց անենք, էդ Թոմասիկը իմ հետ պսակվի։ Ազիզ, ես ուղղակի ինձ շատ լավ կզգամ, որ անուշ դուխու հոտ ունեցող տղու կողքը զարթնեմ։ Բացի էդ էլ, ինքը միակ տղամարդն ա, ումից որ ես կուզենայի մայրանայի։ Մայրիկ ջան, մեզ մոտ միշտ ամեն ինչ արդար ա եղել։ Իմ համար տարբերություն չկա ձեզանից ում կընտրի Թոմասը։ Լավ ցավը տանեմ, բայց արի իմ ասածով անենք, էլի։ Նախ ես շատ տնարար եմ։ Այ մարդը ինձ որ մնա, ես առավոտից իրիկուն լվացք կանեմ ու ճաշ կեփեմ։ Հա, բայց Հետո ես էն երկու հոգավորների նման չեմ, է, սենց բաց-բաց շորեր հո չեմ հագնում։ Ախր Թոմաս Ու եթե դաժը Թոմասս գիշերը խմած գա ու ինձի տփի, ես միևնույնն ա իրան սիրելու եմ ու իրա կողքն եմ մնալու, որովհետև ես իրական օջախի կին աղջիկ եմ։ Լավ, մայրիկ ջան, ես հիմա իմ մոտ քո բոլոր առավելությունները կգրանցեմ։ Նենց կանեմ քեզ կընտրի։ Դե որը տենց ա, ցավդ էլ տանեմ։ Էս բեկոնի հնդկացի ջերկին քեզ իմ կողմից, Հայաստանից հատուկ մարդկանց համար եմ բերել։ Իսկ մնացածը ջիգար գործը ավարտելուց հետո։ Համաձայն եմ, երեխեք։ Էդի ինձ է չդզեց։ Դրա հոր փողերը որ չլներ տնամ էդի դուխ կաներ, օջախի աղջիկ մրցույթ կազմակերպեր։ Դրա հոր փողերը որ չլներ, դրանցքի աղջիկ տվողը չէր ելնի։ Ով գիտի էդի քուչա է չի չէ։ Դրա ներկած մազերը, թրաշած թևատակերը։ Ասում եմ, էդի կարող ա օրվա մեջ մի քանի անգամ ատամ լվա։ Ի, ո՞վ ա։ Ի, հաս, դու ես, Հասո։ Հա, ես եմ։ Լսի, հարազատ, ասում եմ, էն Թովմասիկը բեսան դուրս գալիս ա։ Լուրջ, Հաս։ Հա, խի վատ ա։ Չէ, լավ ա, Հաս։ Ես ուղղակի մտածում էի, դու էդ տեսակը դժվար հավանես։ Խի, լավ էլ որց ա։ Առնականությունը վրից թափում ա։ Հաս ջան, որ մի քիչ ուշադի լինես, կնկատես, որ ոչ պակաս արժանի տղամարդիկ կան կողքերդ, դիմացդ։ Ես մոտակայքում ոչ մի նորմալ տղամարդ չեմ տենում։ Սաղ պուպսիկ են։ Տղամարդը պիտի ժելեզնի բնավորություն ունենա, որ կողքովդ անցնի, վատանաս։ Իսկ Թովմասը իմ ջոգելով հենց տենց տղա է։ Հիմա ասածս ինչ ա։ Կարում ես նենց կազմակերպես, որ Թովմասը ինձ ընտրի որպես կնիկ։ Հա, բայց այն երկուսի ականջը խուլ, հանկարծ ոչ մի բան չիմանան։ Հաշտ ջան, մեզ մոտ միշտ ամեն ինչ արդար ա եղել, բայց որ դու ուզում ես, ես կկազմակերպեմ։ Լավ։ Ուղղակի խորհուրդ կտայի շուրջ բոլորդ մի քիչ ուշադիր լինես, այնքան լավ տարբերակներ կան։ Հələ որ միակ լավ տարբերակը ինքն ա։ Հենց որ տես ոնց է սադավորում, հոպար։ Լավ, ասո աղջիկ։ Քրեր, Թոմասը այն թեման չի, որ մենք պետք է իրար հետ մրցենք։ Այ մարդ ում ուզում ա, թող իրանը ընտրի։ Ես լիավ համաձայն եմ քեզ հետ, մայրիկ։ Մեզնից ում էլ ընտրի, մյուս երկուսի բախտն էլ կբացվի, որովհետև Թոմասը չամուսնացած բարեկամներ էլ կունենա։ Լևոնովն այդ էլ ես դուզ ասում։ Հա, բայց մի անհանգստացեք, քրեր։ Հաստատ տունը չենք մնա։ Ավելի ճիշտ, հաստատ խուցը չենք մնա։ Արես չեմ ջրում, կարող փոշմանել ա։ Բարև Կամո։ Ուզում եմ իմանաս, որ ինձ դժվար է գտնել, հեշտ է կորցնել և անհնար է մոռանալ։ Եթե ուզում ես իմանալ, թե որտեղ եմ, ուրեմն գրանցիր։ Ես կլինեմ այնտեղ, ուր քամին է օրորվում, ուր ջուրն է խշշում, ուր տիրակալն է և ի վերջո այնտեղ, որտեղ փրկչի օղն է։ Արես չեմ ջոգում, էսի շտոկ ձեկագդայի հարցը։ Ես հիմա ոնց հասկանամ, արա, այդ օրորվող քամին, տիրակալը ու օղը ինչ է։ Գագաշ ջան, էդ դու կուզեիր ինձնից առանձին ապրեիր, հա, որ երեկ ակվարիումից թռար գնացիր։ Բայց դու շատ աղվեսն ես, հա։ Գայան ջան, Հա։ Ոնց կարանք 17 կամերի Թամարիկի մոտից զարյադնիկը վերցնենք, հեռախոսը զարյադքի դնենք։ Այդ Թամարիկի մոտի պովեր բանկը իմ պովեր բանկս էր։ Պրոստը պլոտով կրվա շաբաթ մը առաջ։ Բա ինչ պետք է անենք։ Մեր տարբերակ եմ կար ետ բերենք, պիտի նորից պլոտ խաղանք։ Երեխեք, պլոտը ո՞րն ա։ Լիլա, պլոտը այն է, որ զառը գցում խաղում ես։ Է, չէ, դիկնարդին է, պլոտը կարտով կխաղան։ Եթե մեզ սովորացնեք խաղալ, մենք կարող ենք հաղթել ու հետ բերենք պավեր բանկը։ Դե պլոտը այդպես դժվար չէ։ Կարևորը ղոզերը մաքրես ինով ու վալետով։ Կարևորը կապուտ չեղնիս։ 50 ու 100 էլ որ բռնես, պլոտ ռեբլոտով вообще լավ է։ Կանանչ կապուտ կրնաս խոսաս, բայց ընկերդ չպիտի խաղա։ Օրինակ, որ տզեր ու տասեր ունենաս, կրնաս բոյ խոսաս։ Բայց ամենակարևորը 4 թուղթն է։ 4 վալետը 20 է, 4 դամեն 10 է։ Օրինակ, որ դուք 4-ով եղնեիք, ինձ հիմա 4 թուղթ կեղնեիք։ Հասկացաք։ Իսկ կարող է ավելի հեշտ լինի, power bank-ը գողանանք։ Ծո վատ ես, Թամարիկի վրից հեշտ մարդ չի կրնա հեշտ բան գողնա։ Լավ, եկեք ձեր լեզվով սորվեցնեմ պլոտը։ Ալո, Travel One ջան, բարի լույս։ Ալո, բարև ձեզ, պարոն Մինասյան։ О, сколько лет, столько зим։ Գիտեք, չէ, ես ձեզ պեսամ շատ եմ սիրում։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում, պարոն Մինասյան։ Ասեմ ավելին, մենք մեր բոլոր հաճախորդներին շատ ենք սիրում։ Է, հա, բայց անձի ավելի շատ, չէ՞։ Այո, իհարկե, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Դե ուրեմն ես լսեք, հիմա մի հատ հաղորդման եմ, հույր եմ եկել, էլի։ Ստե մի հատ հարց են տալım, ձեր օգնության կարիքը ունեմ, էլի։ Այո, լսում եմ։ Հեսա կարդամ, մի վայրկյան։ Ահա, ուրեմն այս հյուրանոցում որ վայրն ա, որտեղ քամին օրորվում ա, իսկ ջուրը խշշում։ Կարծում եմ խոսքը լողափի մասին է, քանի որ լողավազանի ջուրը չի խշշում։ Այ քո արա, ոչ չի ֆայմեր, արա։ Լավ, ցամները տանեմ, օբշի կապի մեջ օրվա ընթացքում։ Բարի, պարոն Մինասյան, տեսություն։ Արես Travel One ինչ ցենտր տուրիստական, հա։ Էշնի օգնում ա։ Դալիճի օգնությունից ավելի լավն ա։ Հիմի ես ձեզի ձեր լեզվով կբացատրեմ պլոտ խաղալը։ Բացառությամբ ղոզի, ամենամեծ թուղթը տուզն է։ Հմիսեք տեսնիմ, թե որն է ձեր տեսած ամենամեծ բանը։ Դուբայը։ Ահա, հմի պատկերացրեք, ըսիկ Դուբայն է։ Բայց ձեզի համար Կարոլ թագավորն ով է։ Դեպուտատները։ Ահա, ուրեմն Կարոլը դեպուտատն է, դամեն ավտոմատ դառնագը դեպուտան կա, վալետը դեպուտատի տղեն է, 10-ն էլ, դե 10-ն է էլի դեպուտատի շոֆերը, տասովչիկը։ Հասկացաք, էլ հարցեր ունիք բլոտից ընձի։ Բլդուղ ջան, այսինքն մենք կարանք, չէ, երեքով խաղանք։ Ես, դու, Թամարան։ Կրնանք։ Դե շատ լավ ա, կանչենք գա։ Հմի զանգեմ կա։ Բայց ո՞նց եք զանգելու, հեռախոսը անջատած ա։ Հմի զանգեմ կտեսնիս։ Թամար։ Աղջի Թամարիկ։ Ասա, մեծություն ջան։ Ինչ խես սայլուկ անդեր։ Լավ եմ, բլդուղ ախպեր։ Մեզ արադշնիկի կոճը վերցրա, արի պարծան պլոտ խաղանք։ Հեսա սպասի, դեր վարածներն եմ նայում, պրծնի կգան։ Ահա։ Բարի գուն, ապե։ Do you տիրակալ։ I don't know. Արա գնա անգլերեն սովորվի, արա։ Ես հիմա որդուց օղ ու տիրակալ գտնեմ, արա։ Էս արա։ Օգնեցեք! Спасите! Помогите! Այ, հորս այ։ Այ, ապրես ցավը տանեմ, որ ընձի փրկիր, ա։ Արա, էս քո փրկարարի օղակը որ չի լեր, չէ, ես արդեն դժոխքում էի, ախպեր։ Ոյ, արա, այսի, արա, այսի կարող է օղակն, արա, բրատ։ Ես այնտեղ եմ, որտեղ մարդիկ չեն դիմանում գայթակղությանը։ Այնտեղ, որտեղ մահացու երկրորդ մեղքն են գործում։ Արա, սենց ես ընձի տանջում, զաբե։ Հորս արել։ Ալո, Travel One ջան։ Ալո, լսում եմ ձեզ։ Դարձյալ մեկ հարցով եմ զանգել։ Այս անգամ հոգևոր, կարաք օգնեք, չէ՞։ Հոգևոր ուղղություններից կարող եմ առաջարկել Երուսաղեմը։ Հա, շատ լավ ա։ Հիմա կարաք ինձ ասեք, ո՞րն ա երկրորդ մահացու մեղքը։ Երկրորդ մահացու մեղքը։ Որկրամոլությունն ա, պարոն Մինասյան։ Արա, հա, էլի, որկրամոլությունն ա, հա, հա, ճիշտ ա։ Ես էլ 2 ժամ նստած մտածում եմ, որն ա, որն ա։ Բայց որկրամոլությունը ո՞րն ա։ Շատակերությունն ա, պարոն Մինասյան։ Հա, էլի, արա, շատակերությունն ա, բաս դե որտե կարելի ա շատ ուտել։ Ռեստորանում։ Հա, ճիշտ ա, մերսի ցավը տանեմ կապով։ Պլոտից էլ հարցեր ունի՞ք տալու։ Պարզ բացատրի։ Բարի օր եմ բարձրաձայնում մեծն բլդուղ Գայանին։ Ու կողքը նստած Հարիֆությանը։ Բարի օր, կյանքս։ Լավերին միայն լավ գրեֆներ դրսի քրերից։ Ապրիս, միշտ շնորհքդ պես շատ եղնի։ Ինչով նեցուկ լինեմ քրությանը։ Արա, ուր է այդ աղջիկը։ Չնայած կանանք միշտ էլ ուշանում են, էլի, ավելի լավ ա նստեմ, սպասեմ։ Արա, էս ի՞նչ ա։ Ես էս բան չեմ պատվիրել։ Ի։ Մի կողմ դիր դեմքիդ մունաթը, խառնիր իրար եմիշն ու կաթը։ Արա, էսի հիվանդ ա, արա։ Հիվանդը դու ես։ Այ քեզ բան արա, հմիկ պիտի էսա խառնեմ իրար։ Արա չնայած, Զաբերիս գեղեցկության համար ես ամեն ինչ էլ պատրաստ եմ, ցավը տանեմ։ Հե։ Օհոյ։ Վայ, վայ։ Վայ, վայ, վայ։ Օրս արևես ինչ էր արավ։ Այ։ Արա դե ճիշտ են ասում էլի։ Եմիշն ու կաթը չի կարելի խառնել իրար։ Պարոն Մինասյան, ախր ես չասեցի ուտես խմես, այլ պետք ա մատուցողից հարցնեիր իմ տեղը։ Լավ, ոչինչ։ Հիմա գնում ես մարզասրահ ու այնտեղ մարզվող արաբին ասում այս տողերը. Էնա աշիկ կուզո ժիտիկա։ Ու արաբը կասի, ինչ պետք է անես։ Մի խառնվիր իրար, Մինասյան, չնայած արդեն մի երկու բան խառնել ես, հիշիր, այն ինչ ձեռք է բերվում դժվարությամբ, դժվարությամբ էլ հեռանում է քեզանից, ուժն է ծնում իրավունքը, համբերատար, Մինասյան, համբերատար։ Վայ հորս արևը։ Էս էլ է արաբը։ Արա, հիմա պիտի մոտիկնամ բան ասեմ։ Չնայած Զաբելիս համար ես ամեն ինչ էլ պատրաստ եմ, Զաբել ջան։ Բարի օր, ախպեր։ Էնա աշիկ կուզոժիտիկա։ Այ հորս արևանա, էս ով էր արա։ Այ։ Աղջի Լևոնովնա, դու ստե ինչ ես անում։ Ես եկել եմ այստեղ լողավազանի տեսարանը վայելելու։ Աղջի, լողավազանի տեսարանը, թե Թոմասի տեսարանը։ Աղջի, ուրիշ բասեյն չկար, դու մտար ստե, էսի դառը բզուկ գյոլ։ Այդ ինչպես Թոմասն էստեղ է։ Ես անգամ չէի էլ նկատել։ Իսկ դու ինչ ես անում այստեղ։ Ով, ես։ Աղջի, ես հիմա մը դուրս եկա զբոսանքի, այ մր ձեռի հետ ասեցի մի հատ լավ տեղ նայեմ, էլի մի հատ թազա խանութ եմ ուզում բացեմ, ասես։ Օ, հավանական է բրենդային բուտիկ ես ուզում բացել, բայց անմիջապես Թոմասի կողքին, այո։ Այո։ Յա, գաղութից թռածներ, էս եկել եք Թոմաս Շելարյանին կպցնեք։ Հա, լավ, հասկացա, եկել եք ասեք, ինչքան եք իրանից զզվում։ Օ, ոչ, սա պարզապես թյուրիմացություն է։ Մենք լիավ սակավ չգիտեինք, որ նա այստեղ է։ Հա, ինքն ա իմացել, որ դուք ստեղ եք, եկել ա ինքը ձեզ կպցնի, հա։ Աղջի, հլը մի րոպե։ Հասիկ, օ։ Աղջի, բա դու ստե ինչ ես անում, հա։ Ես? Ես տեսա, որ հավքվել եք ստե։ Ասի գամ, կարող է քրերիս միջոցառմանը հարսնեքուր ա պետք։ Լավ աղջիկ եք, եկեք ճիշտը խոսանք, էլի։ Այ մեր Թոմասը մեր միակ հնարավորությունն ա, որ մենք կարանք երջանիկ ու ազատ լինենք։ Ահա։ Ես լիավ համաձայն եմ մայրիկի հետ։ Դե ուրեմն թաքուն մաքուն բաներ մի արեք, իրար տակ է մի փորեք։ Եկեք գնանք մի քիչ զագարատ անենք, համ է կջոգենք մեզանից ով ա երջանիկ լինելու մինչև կյանքի վերջ։ Լավ բան ես ասում, քուրս։ Ի, օ, Թովմասիկ։ Փու, աղջի, մենք մինչև ընդ իրար միս էինք ուտում, Թոմասը վրեքիցս թռավ։ Հասոյի վրից հələ այսքան ժամանակ թռնող չի եղել։ Կբռնենք, բռնենք, կբռնենք։ Ես մի բան եմ առաջարկում։ Առաջարկում եմ այստեղ միտեղ մենք դիրքավորվենք, ես վստահ եմ, որ նա վերադառնալու է։ Լավ բան ես ասում, քուրս։ Լավ, եկեք մի հատ անեկդոտ պատմեմ, ցրվենք, հա։ Ուրեմն այս դեպուտատը իր կնոջ ու տղայի հետ գնում է Դուբայ։ Ուրեմն այս դեպուտատը զանգում է իր շոֆերին, ասում է՝ «Արա, էս դու խի չես եկել։ Դու մի ասա, էս դեպուտատի կնիկը ու շոֆերը իրար հետ են։ Լիլա, դեպուտատի կնիկը»։ Վերջ, Լիլան իրա ղոզը հանեց, կրեց։ Լուրջ։ Աղջի, չտեսա՞ր դու քու ուզածդ ղոզը հանեցիր, կրեցիր։ Ապրես մեր չեմպիոն։ Դե, Թամարիկ ջան, էն օրվա կրածդ, բայց այսօր արդեն կրվածդ պովերբանկը ետ տուր։ Հա, տուր տանենք, զարյադկայի դնենք։ Դες հելա, գնամ սուրբը նայեմ։ Կապով, կյանք, կապով։ Էս անլար զարյադշնիկը աչքի լուսի պես կպահեք։ Շատ լավ ա, հեսա զարյադկայի կդնենք, կզանգենք Ռուդին։ Բայց չասեցիր, է՞, էս անեկդոտը ո՞նց վերջացավ։ Ծոսիկ, սայլուկ է։ Աղջի ջան, տար զարյադկի դիր, հետո ես կպատմեմ էդ անեկդոտը առանձին։ Լավ, Հասո աղջիկ, ուզում ես ասես Թոմասն ավելի առնական ա։ Հեսա կտեսնես Ժելեզնի Վոլկը որն ա։ Խեր, շար, Աստված։ Աղջիկներ, նայեք ձեզ ինչ է բերել։ Քրեր, օգտվեք։ Աղջի, էսի անենց լավ ա ներվերդ հանգստացնում, ես այս ներվային եմ ըլնում, չէ՞։ Էս չիպսերից եմ ուտում, էդ կրկրթոց իմ ներվը իրոք հանգստացնում ա։ Աղջիկներ, բայց Թոմասը չվերադարձավ։ Կարող է անիմաստ ենք սպասում և չգա։ Ազիզ, չեկող չկա, լավ սպասող ա պետք։ Աղջի, էնի Ռուդին չի՞։ Վե, կարող ա ինքն էլ ա ուզում Թոմասի հետ պսակվի։ Բայց լավ էլ պատրաստված է եկել, գիտեք։ Կարող են։ Մինասյանի հետի տեսարանը իսկական էր։ Լավ, հələ սպասեք, տենանք ինչ ա ալնում։